աշխարհից համով հոտով իմ հետևորդներին, ոնց եք, ոնց չեք երեխեք ջան։ Ես այսօր արդեն մի քիչ լավ եմ, ոտքի վրա եմ։ Շատ շնորհակալություն ձեր գրած բարի մաղթանքների համար, որ գրել էիք, որ առողջություն էիք ցանկացել։ Շատ մերսի բոլորիցդ։ Ու ոնց որ անցած վլոգում խոսք էի տվել, որ ասի Սերյոժի համար պուկուշկաներ անեմ։ Լվացրել եմ, պատրաստել եմ, երեխեք ջան, դրել եմ։ Հիմա սկսենք պուկուշկայի պրոցեսը։ Մինչև Սերյոժ կների, մինչև Սերյոժն ու Սոնան աշխատանքից գան, գոնե վերջացրած լինեմ, եթե հնարավորություն ունենամ, որովհետև շատ ոտքի վրա որ կանգնում եմ, ամբողջ մարմինս ցավում է հələ ու գլխապտույտ եմ ունենում, դրա համար ինչքան հասցրեցի կանեմ, եթե չհասցրեցի կրեմը, նենց որ կմնա վաղը կանեմ կամ տեսնեմ ոնց կստացվի։ Բայց այսօր ուզում եմ անպայման պուկուշկաներն անեմ, մի քիչ կհանգստանամ երևի թե ու նորից կսկսեմ կրեմը։ Նենց որ երեխեք ջան, շնորհակալություն նորից շատ-շատ գրանցվելու համար, մեկնաբանություններ գրելու համար, մինչև վերջ դիտելու համար։ Շատ-շատ շնորհակալ եմ երեխեք ջան։ Ու հիմա մի հատ ձեռքերս լվանամ ու անցնեմ այս պրոցեդուրան անելու։ Դե շատ բարդ պրոցեդուրա է, որովհետև շատ վաղուց չեմ արել երեխեք ջան, որ ասում պրոցեդուրա, բան չանեք, էլի։ Ուղղակի տենց եմ ասում, պրոցեդուրա է ահագին, պիտի կտրեմ, պիտի փաթաթեմ, ահագին ժամանակ չեմ արել, հետ եմ վարժվել, հենց որ հիմա տեսնենք ոնց ենք անում։ Դե գնացինք երեխեք ջան։ Հանդիպենք մի քիչ անց, արդեն որ մի քանի գործողություն արած կլինեմ, այդ ժամանակ կմիացնեմ, համ ցույց կտամ, համ էլ կտեսնեք, թե ուր եմ հասել։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ երեխեք ջան, ուզում եմ ասեմ, հանկարծ ինձ շատ խիստ չդատեք մեկնաբանություններում, որովհետև ես նորից եմ կրկնում, ես մոռացել եմ արդեն այս ամեն ինչը ոնց ենք անում, որովհետև այստեղ արդեն 25 տարի է մենք չենք արել։ Դրա համար հիմա ոնց հիշում եմ, այնպես անում եմ, տեսնենք ոնց կստացվի։ Հենց որ գնացինք։ Ու նորից եմ ասում, շատ խիստ չդատես, այդ ինչ ես անում, Քրիստինե ջան, այդ ոնց ես անում։ Գիտեմ, որ պառկած են անում, բայց պառկած ես հիմա մի պառկած կողմը ինքը չի ուռի, բայց ես ուզում եմ, որ ինքը հավասար ուռի, դրա համար ես այ որոշեցի սենց։ Վերջ։ Ու հիմա ես ուղարկեմ իրան ջեռոց, որովհետև ջեռոցս արդեն տաքացել է, ու սպասեմ վերջնական արդյունքին, երեխեք ջան։ Գնաց։ Հիմա կարևորը մենք իրան այնպես դնենք, որ իրանք շուրջ չգան։ Ալե, հա։ Վերջ։ Գնացինք։ Սպասենք վերջնական արդյունքին, երեխեք ջան։ Դե ձեզ տենամ պուկուշկիկ ջան։ Ինձ պատվածից չանեք, հետևորդներիս մոտ ինձ խայտառակ չանեք։ Ես հիվանդ ալիս ելել եմ, տրուբոչկա եմ պատրաստում, հենց որ հանկարծ վատ որ եղավ, լավ բան չի ստացվի։ Դե գլուխ չեմ էլ գովացել, երեխեք ջան, որ կարում եմ, էս կողմ, հա, արել եմ, բայց ասում եմ, ահագին ժամանակ չեմ արել, այնպես որ չգիտեմ ոնց կստացվի, ոնց չի ստացվի, համենայն դեպս հուսամ, որ կստացվի։ Դե այսպես ծածկենք մի քիչ, այնքան որ չչորանաս այդ խմոր ջան, որ փաթաթենք։ Всё։ Այսպես։ Պիցցայի դանակով կտրատեցի։ հիմա սպասում եմ, երեխեք ջան, տեսնեմ, թե ոնց ա լինելու։ Եկա, դե պրծի։ Քիչ անհանգիստ եմ, անհամբեր սպասում եմ, տեսնեմ ոնց ա լինելու։ Հուսա տեսնեմ լավ ա լինում, թե չէ, որ արդեն անցնեմ կրեմին, երեխեք ջան, որովհետև որ կրեմը պիտի զավառնոյ անեմ։ Դրա համար տեսնեմ, եթե ստացվում ա, անցնեմ կրեմին։ Լավ չեմ նայ, երեխեք ջան։ Չնայեմ, որ ինքը լավ լինի, թե չէ, ինչքան նայում եմ, այնքան լարվում եմ։ Վաղը պիտի գնամ սուջուխիս այնուին առնեմ, եթե մեխա կա, թե դարչինա, չգիտեմ ինչա, որ շփոթը սարքենք, արդեն կախենք, հերիք ա ինչքան ինքը չորացավ, ու հիմա, օքեյ, ու հիմա վաղ էդ պիտի անեմ, ու պիտի գնանք գնումների, երեխեք ջան, որովհետև նվերները, որը որ օնլայն ենք պատվիրել, սայթերից եկել ա, որը որ պիտի գնանք անձամբ խանութներից գնումներն անենք, պիտի այդ գնումները գնանք անենք Սերոժի հետ, ու տեսնենք, եթե ժամանակներս ներեց, երեխեք հետ ուզենանք մի օր դուրս գանք ամբողջ ընտանիքով, միտեղ գնանք, եթե իհարկե ժամանակներս ների, տեսնենք ոնց կստացվի։ Զգում եք, բայց էլի թեքում եմ, եկում եմ նայում, չեմ կարող։ Հա տենց, երեխեք ջան։ Կներեք, բայց ասում եմ, հələ էլի մինչև վերջ չեմ առողջացել, դրա համար կարող ա և հազամ, այնպես որ ինձ ներող եղեք։ Շատ գլուխգովացի ասել հարսիս, որ լիմոնը թեյ եմ խմում, իմունիտետս տեղն ա, բարձր ա, ես չկպա, ես չկպա, բայց վերջում ոնց տեսնում եք, լավ էլ կպա ու ավելի ծանր տարա, քան թե որ պատկերացնում էի։ Չգիտեմ, բայց ինձ թվում ա, դե ես քովիդ չեմ կպել։ Որ քովիդի բաները, սիմպտոմներն ասում են, ինքը լրիվ քովիդի նման է ու ավելի բեթար, որովհետև ամբողջ մարմինս ցավում ա, գլուխս հետը, ոնց որ վրովս տանգը մի քանի անգամ գնացած եկացած լինի։ Տենց, երեխեք ջան, հիմա անջատեմ, տեսնեմ ինչ ա կատարվում ջեռոցումս, հետո նորից կմիացնեմ հանելուց, ձեզ ցույց կտամ։ Այնպես որ մնացեք ինձ հետ մինչև վերջ, որ տեսնենք, թե ստացվում ա, թե չի ստացվում։ Գնացեք։ Երեխեք ջան, ցանկացա ձեզ ցույց տամ, թե ինքը ոնց ա սկսում ուռել։ Մի քիչ էլի գոնե։ Ընթացքում։ Ոնց որ թե ինձ թվում ա, պիտի որ լավ լինի։ Տեսնենք, լավ ա լինում, թե վերջում ինչ ենք անում։ Всё։ Դե ինչ, երեխեք ջան, էս մեկը հանեցի, ահա։ Ոնց որ թե լավ ա ստացվել։ Ու հեշտ էլ դուրս եկավ ինքը։ Հիմա ուղարկեմ երկրորդը ու անցնեմ կրեմին, երեխեք ջան, որովհետև ոնց տենում եմ, ուժերս արդեն սպառվում ա։ Ուֆ։ Հասցնեմ կրեմն էլ անեմ, որ լցնեմ ու վերջացնեմ։ Վերջ, երեխեք ջան։ Հիմա անջատեմ, վերջում կրեմը անելուց էլի կմիացնեմ, ընթացքը ցույց կտամ ու հետո լցնելը։ Դե լավ, կհանդիպենք քիչ անց։ Երեխեք ջան, տրուբուշկաներս վերջացրեցի։ Հիմա արանք մի հատ լավ քսեմ գրեչկայով։ Մի հատ աղցան սարքեմ, որովհետև Սերոժն ու Սոնան էս աշխատանքից կգան, նախարս ընտանիքը սոված ա։ Որ հաց ուտեն, նոր հետո կանցնեմ դեսերտին։ Երեկ որ լավ չէի, Սոնաս գործից եկավ, հաց սարքեց, իրանք բոլորով հաց կերան։ Ես ախորժակ չունեի, ես հետո իրիկունը մի քիչ երշիկ ու հաց եմ կերել ու всё։ Այսօր արդեն ոտի վրա եմ, ասեցի, ես կարամ գոնե այսօր հաց սարքեմ, երեխեքս գան, արդեն հացը պատրաստ լինի։ Մի օր պառկեցինք, մեզ լավ նայեցին, այսինքն ինձ լավ նայեցին տանս անդամները։ բայց ժամանակն է արդեն շարժվելու։ Երեկ ընդհանրապես չէի կարող տեղիցս ելնեի, դրա համար որ նկարում էր Սերժը, երեխեք ջան, ահավոր վիճակս ծանր էր։ Ու հիմա էլի կարում եմ, բայց այդքան չէ։ Երբ կամերաս անջատում էի, ես առանձին գնում էի պարտադիր նստում էի մի քիչ, որովհետև գլխապտույտներ ունեմ։ Հիմա մի հատ գրեչկաս լվանամ ու վերջ։ Ինչքան վատ ա լինում, որ մարդ հիվանդ ա լինում։ Չես ուզում բացարձակ ոչ մի բան անես, բայց որ լավ ես լինում, ամեն ինչ ուզում ես անես։ Hello, Քրիստ։ Բարի Այսինքն քեզ էլի։ Ես ինչ ալեմ կամերան։ Ոչ թե ժողովրդին, որտեվ Բարի երեկո ձեզ, ժողովուրդ ջան։ Հետևորդներիս հետ Ես եկամ, ես ճաշեցիմ արդեն, դաժե փորձեցիմ սրանու ինչ էր, տրբուշկա։ Հա։ Արդեն այս տրբուշկով էլ կոֆե խմեցիմ։ Ես հասկացա տրբուշկա։ Տրբուշկա էլ, այո, Բալա ջան, տրբուշկա էլ։ Հիմա էլ ղոչաղ, ղոչաղ վարգուն, ես ու Սոնաս այսօր գնացինք, աշխատեցինք, եկանք, մաման վրոդի բի հիվանդ էր, բայց լավ է, որ հիվանդ չէր, մեր համար լիքը լավ բաներ ա թեղել։ Դզեց։ Հա, հետո դզեցինք, պապա, ճիշտ է, որ ելել եմ այս վիճակի, սա բան եմ ձեռքում ձեր համար, վրոդի բի հիվանդ եմ։ Ասաց, հիվանդ եմ, գործը չեմ գալու, եկել ենք, տեսել ենք, սենց աշխուժ, աշխուժ կպած գործ ա անում։ Ուրեմն լավ, ամեն ինչ օքեյ ա։ Всё, ամեն ինչ օքեյ ա։ Այո։ Արեցի, վերջացրեցի ու հետո զգացի, որ ուրիշ կրեմ եմ արել տրբուշկի մեջ լցնելու համար։ Դե ես ձեզ ասեցի, չէ, որ Հայ մայդի տրբուշկի համար է սարքը։ Հա։ Բա այն ինչով է կրեմը, որ ես կերամ։ Էլի Նապոլեոնի կրեմով ես կերել։ Դրա համար որոշեցի մի հատ էլ Նապոլեոն թխեմ շուշուտ, երեխեք ջան, Ճիշտ արեցի։ որ այդ կրեմը չփչանա։ Ասի ավելի լավ է կքսեմ էդի էփովի կրեմը, կքսեմ Նապոլեոնից, էս սովորական կրեմը կլցնեմ տրբուշկի։ Ապրես, ես ամեն առավոտ առանց նախաճաշելու գնում աշխատանք։ Հիմա սուրճիս հետ էդի կվայելեմ, նախաճաշ կլինի ու գնամ աշխատանք։ Ու Տեսա՞ր։ կհիշես ու կորչես Անպայման։ Բա ես օր ուզեմ թե չուզեմ քեզ հիշում եմ, ուզեմ թե չուզեմ քեզ օրհնում եմ։ Էդի որպես լավ թե վատ կան։ Դե դի արդեն դու գտի։ Լավն էր, վատն էր։ Այտենց Բալա ջան, Սոնայիս արձակուրդները սկսվել է, վերջացավ։ Արձակուրդ, ճիշտ ասում։ Հա, լավ։ Չէ, բայց աշխատանքի համար չեմ ասում, որ դե քննություններ ունենք։ Հա, դե ոչինչ, իմ աղջիկ, բա էդ ա, վերջի տարին ա, պիտի ճզմեն ձեզի, թե չէ։ Անենց որ երեխեք ջան, հիմա կրեմս վերջացնեմ, տրուբուշկաներս լցնեմ։ Տրուբուշկա էդի ռուսերեն չի, ինգեր ջան։ Հա։ Հա, ուրեմն հայերեն իսկական անունը բալես ուրիշ ա, Երեխեք ջան, տրուբուշկա չի։ տրուբուշկի հայերենը մի հատ գրեք։ Որ մեր երեխուն էլ ասենք իմանա։ Որ մեր երեխուն Անուն են դրել ռուսերեն։ Տրուբուշկա ասում մեր երեխեն։ Մեր երեխեն տրուբուշկա։ Ավելի տրուբուշկա ասում, քան տրուբուշկա։ Մառոժնի, կոնոյ մառոժնի, չգիտեմ, Կյանք, բայց քո համար ավելի որ դու ռուսերեն չես սովորես։ Դե հա, բայց Որովհետև ռուսերեն ա տեց ձեր հյուրանոցներում։ Նենց որ տրուբուշկա ասա դու։ Տրուբուշկա։ Իսկ Պետք չի, բոլոր ռուսները հայերեն հասկանում են, երեխեն հայերեն էլ կարող խոսել ռուսերեն։ Իսկ ձեզ երեխեք ջան, խնդրում եմ, մի հատ գրեք, էլի, տրուբուշկի հայերեն տեսակ, անունը։ Սա հայ մարդիկ ռուսերեն հասկանում են, բայց ոչ սա ռուս մարդիկ հայերեն հասկանում են։ Տեսա, կյանքս։ Դու մեր հայերը ինչ են հասկանում, ամեն ինչ էլ հասկանում են մեր հայերը։ Մեր Հայաստանում երրորդ լեզուն ռուսերենն է համարյա։ Մեր հայերը ամեն ինչ հասկանում են, ամեն լեզուն։ Պետք եղած տեղը իրանցից էլ լավ են հասկանում։ Դե մեր հայերից ա, բայց ռուսի։ Հա։ Այտենց Դե մեր ռեկլամնի պաուզան էր մեր հայկական հայերի մասին։ Մեր երեխու սովորացնում ենք ռեկլամներ։ Հա, մեր երեխեքը չգիտեն, են երկուսը բռակ են ռեկլամ։ Նրանց ասես, չասես մեկ ա։ Ոչ հիշում եմ, ոչ էլ երեխեք ջան, լավ, արդեն ոստեմ եմ, աշկերը շաղաղվում ա։ Իա։ Ես շուշուտ կրեմս պրծնում եմ։ Գովացին, շատ գովացին կաշկիս, հա, անգեր ջան։ Հա, որտեվ չեմ կարող կանգնել, արդեն սենց եմ անում, սենց եմ անում, որտեվ զգում եմ, որ բան եմ, ճոճվում եմ։ Շուշուտ կրեմս վերջացնեմ, հիմա չեմ կարող հարեմ, որտեվ նկարում Լավ, հետո չայ կդնես, չայի կողը կնստես, կխոսաս, կխոսանք։ Հա, հիմա Եթե հավես անջատեմ ունենաս։ կրեմս վերջացնեմ, եթե լավ եղա, կմիացնեմ, եթե չէ, կմիանամ Կլուբնիկները, հիմա կլուբնիկ ուտենք, թե որևէ։ Որը կուզես։ Որը պատահի։ Որը պատահի։ Որը ուզես, կուտեք։ Որը կարաս, աղա։ Մեկը պետք է ուտենք։ Այո։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մեր խիղճն էլ լավ չի, այսօր մենք ենք ողջունում ձեզ, ես ու Սոնան որոշեցինք նախաճաշ ճաշ պատրաստել, սարքենք, էսի ես ուտեմ, ու գնամ գործի։ Քրիստինեն այնտեղ բարկացավ, տաքություն բան չունի, բայց բոլոր դեպքերում տրամադրություն չունի։ Այտենց Քրիստինեն հիմա այնտեղ բարկացա իր համար, ուժը հավաքում, որ այսօր երեկոյան տեսնենք մեր պոպոկներին, զգեստ հագցնեն, շուջուխ դառնա, որ ուտենք։ Հիմա սարքում ենք արագի մեջ, որ ասում էի կոկապիցցա, դες հացերը ես խանութում, որ կիսաֆաբրիկատ ենք ստանում, սենց կոտրվում է, ես չեմ սիրում էլ, որ հացը թափում ենք, ես սենց հացերը կամ թխում ուտում ենք, կամ էլ բանը բերում ենք, սենց տունը սարքում ենք փոքրիկ պիցցաներ, մինի պիցցաներ էլի կարելի ասել, որովհետև պիցցայի համեմունքներն ա գնում, նույն բաներն ա գնում։ Մեզի խորհուրդ էին տվել, որ բեկոն ժայռ անեինք, նոր դնեինք, բայց դրա ժամանակը չկա, սենց էլ այլ համ վառնում։ Հա, բայց հետո էդի էլ դրա վառում եք մտցնում ես արդեն եղած։ Որտեղ արդեն կրուդո է, մինչև հացը լինում է բանը, Դե հա, հացը կիսա էփած վիճակ ա, իրան մի քիչ պետք ա, մի քիչ ա ժամանակ պետք, որ մի փոքր կարմրի ու վсё։ Նենց որ անցանք գործի։ Ես հիմա կտրատեմ, ես մի հացեր չեմ սարքում, ես նորոն մեկը սրանից չի ուտել, նորոն բան կանի, իր այդ փլավը կտաքացնի կուտի, մենք էլ էսա կուտենք ու ես կգնամ աշխատանքի։ Այս էլ այսպես, Սոնան էլ բանը, պանիր ա էլի ծյորքում։ Միշտ քիչ ա։ Չէ, այդ պանիրը լավն ա, որ լցնել համ տա էլ։ Պանիրի օրենք արդեն մի հինգը կիսեր կարենք արել։ Всё, մի քիչ շատ ա լինում, բայց ոչինչ։ Հետո կտաքացնենք կուտեն էլի։ Վերջը դիտեց, ես տոմատը կսեմ, մի քիչ ջուր եմ լցել, բայց շատ քիչ, որտեղ պիցցան սարքելու ժամանակ շատ էի լցել, յուղը շատ է ելել։ Զեյթունի յուղ ենք օգտագործում մենք, կարագով ես սիրում մենակ ձվածեղ եմ։ Որի տակ էր հոգապիցցայի, չէ՞։ Ես չգիտեմ, ինգեր ջան, էդի մամա տեր անում։ Քրիստինե որ կուխնյանում չի, սենց խառը վիճակ ա, էլի չենք հասկանում, որը որից հետո պիտի անենք, ոնց պիտի անենք։ Նենց որ ես էլ այսօր գոգնոց եմ կապել, այն օրը սև էի հագնվել, գոգնոց չէի կապել, բայց պիտի աշխատանքի գնամ, չեմ ուզում մխտռվեմ։ Տաքանա մինչև պիցցաները մտցնենք։ Ահա, 75։ Որ տաքանա մինչև ինձ սարքելը։ Ես այս կեսը սարքեմ, դնենք դուխովկան, հետո նոր մյուս կեսը կսարքենք։ Այսենց։ Հա, հերիք ա, չէ՞։ Հələ որ հա, դե այնքան որ տես որ եմ դի մի քիչ լցենք։ Ընկեր ջան։ Ասենց, էս սրանք էլ շարենք ստեղ։ Օրեգանոն դեռ շուտ չես գցում։ Օրեգանոն վերջում։ Էս պանիրը որ դու ծորկեցիր, հիմա այդ գյուտն ա, էլի լինելու, ընկեր ջան։ Տես ինչ ենք անում այդ պանիրով, օրեգանով։ Ինչ բեկոն շատ լցենք, մամադ ասում ա, բնական ա, պիտի ճոխ-ճոխ լինի, չէ, շատ լինի։ Էս բեկոնն էլ ա համարյա կիսա էփած։ Դրա Տեսա համար կիսա էփած։ Հա։ Նենց ճոխ-ճոխ եմ, շատ եմ շարել։ Վերջում դուրս ա գալու բեկոն ենք ուտում, ոչ թե։ Լավ, բայց պանիրն ա շատ։ Չի երևում, հետո նենց ա, հալը մեր պանիրը կիմանաս, թե պանիր չես լցրել մեջը։ Ոչ, ոչ լցրա։ Ոչ, ես Դե դա էլ լինենք լցել հեսա, տես ինչ ենք անում այնտեղ։ Ես ժուժու շարենք դրանք էփի, մինչև այն մյուսը։ Հիմա դի տաքանում ա դուխովկեն։ Ահա։ Դեն է տենց։ Ինքը արդեն տաք։ Մինչև տենան Քրիստիան, երեկ իրիկունը լավ էր։ Ցենտր էր, հա, առավոտ ելավ, էլի ասեց դողցնում եմ։ Ես զինվորա հիվանդ եմ եղել, այնպես որ հավատում եմ։ Մի օր լավ ես, մի օր վատ ես, մի օր համարյա լավ ես, մի օր կիսավատ ես։ Ախ, դե գիտեմ։ Տոր էլի։ Ես եմ տենց խոշոր կդե։ Հա, բայց ուզում եմ երևի ոչ շատ չկավելացնեմ, չէ՞։ Այս պանիրը ծորկացած նայ։ Այսենց։ Այսինքն դու մեկ էլ չեք ուտում։ Էլ զավակ չեք ուտում։ Հա, բա։ Կամ էսի։ Էսի համ նախաճաշա, համ էլ ճաշա, անգեր ջան, սյա։ Ջրիկ ճաշ չունենք։ Էդի նոր սարքեցի ես կերակ։ Հա, բա։ Դե էլի ծորկես, արխիսան։ Պանիրի սաղս է շատ են սիրում, նենց որ պանիրը, լավ, վերի քալը որ։ Պանիրը նենց չի որ շատ է, էլի։ Նորեն ամենաշատն է սիրում։ Նոր ուրիշ պանիր բերես, նոր ժուժուտ կուտի։ Հայաստանից Սաղս էլ ուտում ենք։ Ես էսենց։ Մի կան պանիր կերել։ Մնաց մեր համը հոտով օրեգանոն ավելացնենք վրան։ Վիկան շատ-շատ է սիրում այս բոկա պիցցան, չափից շատ։ Հիմա մնաց կարևոր պահը, որ կարողանանք էսի դնենք ջերմոցում, մեզ ձեռներս չգցենք։ Всё, տաքացավ էդ, ինգեր ջան։ Հա։ Կարանք հիմա դնենք Բայց մեջը։ բան դեխան չհանենք։ Թե մենք ուզում ես մեկ-մեկ տեղավորենք։ Հələ տենանք էլի, կարանք ոնց կարանք դնենք հələ։ Ես էլ պտավենք օգտագործեցի։ Հիմա այդ ձեռնոց հələ տուր էդ։ Գնաց ես եմ մամայի ձեռնոցները օգտագործեմ։ Սենց ելավ, բայց էսի որ թափեց։ Բան դիր։ Մամայի ձեռը։ Պապային դեկոտինան դնենք վրան։ Հա։ Չէ, հացը տակից էլ թող եփի, էլի։ Հələ էսի սենց դնեմ ես վերջում։ Վերջամասը, սա էլ։ Լավ, տակը բան ունի, դե կհանեմ կմաքրեմ։ Մենակ չթափեք, էլի, մինչև թակելը։ Ինչն ա տուր, թամանա։ Բոկա պիցցա, մակավա, դե հայդի սաղ թափի կողքը։ Չէ, էս չէ, լավ, տեղավորվեց։ Էս էլ էսպես։ Հիմա տուր էդի։ Սպասի, սպասի, ինգեր ջան, ես ճիշտ է որ սենց մխտվեցի, մամայի դերս չեմ փոխել։ Նոր ա լվացել։ Всё։ Հիմա մենք սա մեր թեթև մաքրտենք, պատրաստենք հաջորդ Սոնա։ Անջատի։ Չէ, կենտրոնից։ Էս, էս։ Անցանք պանիրին։ Վերջացնենք, էլի։ Ինչ կա։ Մի քիչ տոմատը ստեղ շատ է, լավ, բայց ոչինչ։ Այ դու ապշաբեր կա։ Ու որոշել եմ նփեշիկ էլ մի հատ նփեշիկով սարքեմ, քրետերնան նփեշիկով ոնց է։ Սա հրաժարվեցին։ Մի հատ է, սոն մենակ, այսպես, այսպես։ Կլոր կլոր տնեն, չէ՞։ Հա։ Լավ բան արա, կլոր կլոր փոքր փոքր կտրտի, ատենց։ Որոնք Ֆրանկֆուրտն որ սարքում են, սենց են սարքում, տոմատ ասում։ Ովքեր։ Պիցցաները որ սարքում են սենց Ֆրանկֆուրտի։ Որ կա սենց կլոր կլոր դնում պիցցաների վրա։ Նրբեշիկը նենց որ վատը չի ինքը, ընկեր, լավ նրբեշիկ ա մենք։ Տենց խաշում ուտում ենք, որտեւ ամեն նրբեշիկ չի որ ես ուտում եմ, չեմ սիրում այդքան շատ։ Մեր հայկականն եմ սիրում, ու մեկ էլ տենց։ Դե Գերմանիա շատ են բերում։ Այս տենց Ֆրանկֆուրտի սենց, որ տենց էլ են գինադուփած։ Եկել է տենց, այս իստե, այս իստե, այսպես։ Հիմա սա շարենք։ Այս երկուսի վրա, թե մեկի վրա։ Չեմ անում, էս ա։ Հələ շարի սենց։ Ոնց որ մի ուտենք էլի։ Քիփ, քիփ շարի, որ մի հատի վրա կտրատած լինի։ Բեկոնը շատ յուղոտ է, էլի, բայց բեկոնի միսն էլ է շատ համով լինում։ Ով եկավ մեր տունը, երբ որ բացող կլինի, սենյակից մարդ կա, հելնող։ Նորան հելա։ Հելա որտա։ Դուռն է բացում։ Ո՞վ։ Բակետը։ Всё, բերի, պակետը տվի։ Ողջը պիծայի։ Չէ, ինձ պատվիր է։ Մամատ էլ է սպասում, դի փոխ տա։ Ինձ դետանանոց ա գալի։ Ասում ենք, որ դե դրենք։ Լավ, всё։ Օպա, ջնելո։ Էս էստե, էս կդոմ եմ դրել էստե։ Հիմա փորձելու եք այդ եշիկով, թե ոնց։ Ում եք քիչ է։ Էս է սենց։ Всё, սա վերցրեցիր։ Շատ է։ Ես սիրում։ Դուք էլ կսիրեք։ Всё, այսքանը կհանդիպենք ուտելուց։ Հեսա մի հատ նկարը տենաք, ոնց է եղել։ Անջատեմ ու ցույց տամ։ Այս հենց մեր պատրաստածը ու նախորդ պատրաստածը, հոպ։ Այս հենց։ Նորոյի հացը պիտի հան։ Քաշի Սոնա ջան։ Ես կամերան հետ տանեմ, բացի։ Կարոտ իր գոլոշին հանի, ես էլ բաչել եմ։ Բայ այնտեղ թեք ենք դրել, բեկոնը սղացան գելա, բայց ոչինչ։ Ահա, ասեն մի քիչ ենք կողմ, ապրես, Սոնա ջան։ Ես երկար ես անում Всё։ Ահա, Սոնա ջան, մենք սարքեցինք։ Եղավ, ու էսի առաջինն ա, էս ամենաթեթը կլինի, Այո։ բայց հələ փորձենք Կոկա-Կոլաները ես խանգարում է։ Всё, ժողովուրդ ջան, բարի ախորժակ մեզի, ձեզ էլ բարի դիտում։ Всё, էլ մնացած գործողություններն էլ արդեն էլ չենք ցույց տա, չէ՞, Սոնա ջան։ Եթե որ դուրս ա գալու նույնը, բացի Ֆրանկֆուրտը։ Դե այն թափրտածն է, որ թափրտել ենք, եթե լսա դու կհավաքես, կվերջացնես, հենց որ ուտելուց հետո։ Ես շուտ ուտեմ ու գնամ աշխատանքի։ Եթե մաման էլ լավ կզգա, ուրեմն այսօր պոպոկներին հրավիրեն բեմ։ Եթե մաման չուտի պոպոկները։ Չէ, այս պոպոկների մասին ա խոսքը։ Այո, շատ եմ։ Անունը չեմ ասում, շպրոտ են ասում, ինչ են ասում, Ինձ որ ես եմ ինձ հարցրել, Նենց որ տեսնենք, եթե ամեն ինչ լավ ստացվի, ուրեմն եթե Քսենիան լավ զգա, ուրեմն կանի, եթե չէ, հաստատ վաղը կանի։ Նենց որ ժամանակ կա հələ։ Մեզ բարի ախորժակ։ Всё։ Մոռացա ասեի, հեսա կտրատենք, տանենք թող Քրիստինեն փորձարկի, տենանք ոնց ենք սարքե։ Վիկային էլ հեսա կձեն տանք, կգա սենյակն է։ Եթե կմնա էլի Վիկային։ Չէ, կգա, ոնց չի երեխան։ Նենց որ դե տանենք հեսա թող Քրիստինեն էլ փորձի զալում, իրա համար պարկած, վրոդի բը հիվանդ եմ, սա վիդեոները նայում հա YouTube-ին։ Ատենց։ Pues no, al otro día me salió un biberón así en el cuchillo. Էսի ուտում ես։ Թազա։ Էլի, ուտեմ։ Հիմա տենանք ինքը կանում ոնց ենք օրգանիզմը անում։ Pero yo digo, yo me voy, yo digo. Շաբաթ սաբադոն չէ, չէ՞, երբ բանը նոչեվոյն են, 26-ը ընկնում է։ Արդեն դոմինգո է 26։ No, 26 es viernes. Porque podemos ir siguiente lunes o martes. Sigue seguro. 29. Սալինի։ Որովհետև նոր տարուց հետո իմաստ չունի։ Ես մինչև ամսի 7-ն եմ ստեղ։ Որտեղ ամսի արդեն պրեզենտացիա ունեմ։ Así que y el 8 tengo oficio, así que el 8 ni siquiera. Ես ուզում էի, որ վաղը գնայի։ Որտեղ սա պիտի տեղավորել ենք նրան։ Տենանք ինչ է կարող, մամայից է կարող, մաման նայի կարող։ Մաման հետ լավ։ Շարժում ես, դու գալիս ես, կանում ես, մաման, պարկած է։ Es que yo una semana ya enferma, moza. Ես էլ։ Իմ շաբաթից ավելի ես եկալ շաբաթ։ Նոր եմ բացել մեր վիրուսը տունը։ Եկավ իրա խորացավ։ Հիմա գնա։ Մի օր գնաց ֆուտբոլ եկավ, մեզ սարոց վիրուսը տես։ Զաղաթում վարակոր եմ, ասում լեշ ինքոր։ Շատ համով է։ Wow! Yes! Բարի երեկո, Քրիստինե ջան, բարի երեկո, հարգելիներս։ Ողջույն, ողջույն։ Մեր մինի բոկա պիցցան ուտելուց հետո Քրիստինեն ոնց որ թե լավ ա զգում իրան։ Մի հատ էլ ա լիմոնով չայ ասա կխմի վաղվանից, այն որ մի մուկ մի ձուկ որ ուտի ու նա շուտ ոտքի կկանգնի, հիմա Քրիստինեին դա։ Մինի պիցցա ուտելուց հետո լիմոնով չայ խմի, կդզվի։ Դե որ վերս անհանգիստ են, ասում են, երբ ես այդ հալու նոր տարվա նվերներն առնես։ Երեխեք ջան, հենց էլ ա ոտի։ Այսօր վիդեոյի մեջ երեխեք հետ էդ էին խոսում էլ, ինչ անենք, ոնց անենք։ Չնայած արդեն հիմնականում եկել են պատվերները, խո ցույց չենք տա, որ սուրպրայզ ա։ Երեխեքը չգիտեն, չեմ ուզում ցույց տամ։ Երեխեքին այսօր ես համոզում եմ, ասում եմ, որ Երեխեքին ասում ենք, երեխեք ջան, այս տարի փող չկա, գոնե որ մի քիչ ռեմոնտ բան ենք արել, բանիկը փոխել ենք։ Շատ ենք ծախսել, այս տարի նվերներ չկա։ Համոզում եմ։ Երեխեք ոնց որ թե համաձայնվել են։ Դե հա, Իհարկե, մենակ խելոք Սոնաս, ինչպես միշտ, Հայաստանում ծնվածը, Վիկան ասեց, «Ապա մեզի նվեր»։ Հիմա տենանք, մինչև նոր տարի որ ձգենք, լավ ա։ Մի քանի բաներ էլ կա, պատվիրել ենք, մտքովս չանցա, որ կուշանա։ Ուշ չի։ Նենց որ բանը, կարող ա ուշանա, բայց դե ոչինչ։ Ամսի 6-ին ստեղ Եվրոպայում չեմ, ոնց որ ամբողջ Եվրոպայում ա, չէ՞։ Բան, նվերներ տալու օր ա այդ օրը, որ երեք թագավորներ գալիս են Հիսուսին տեսնելու, այդ օրը Երեք անգամ են նվեր տալի, 24, 31 ու ամսի 6։ Ու ամենաճոխը տալիս են ամսի 6-ին։ Ամսի 6-ին է։ Թագավորները որ գալիս են։ Գալիս են երեք հոգի այդ թագավորները իրանց Կառքերով, Հա, շքախմբով, այդ է ուզում ասել։ Մուզիկայով, շորերները հագած, շատ սիրուն, սաղ գյուղերը, ամեն մի գյուղը իր այդ բաներով գալիս են, անցնում են, նստում են, Ամեն գյուղում կազմակերպում են այտենց, երեխեքը գնում են, երեխեքը գնում են, նստում են թագավորների նկարվում են, նկարվում են։ Հետո էլ անհամբեր սպասում են, որ դե տուն նվերները տոնածառի տակ դրած լինեն։ Բայց մենք ասում ենք, չէ, երեխեք ջան, մեր ամսի 31-ը, 31-ը բավարարվեք ու պրծ։ Էդ էլ այդքանը տենց դրա մասին։ Չէ, բայց ես ունեմ երեխեքին առած։ Ամսի 24-ին կտանք մի բան։ Դե հիմա կտեսնենք, դե ոնց կլինի։ Ոնց կլինի։ Նադիմ, կարևորը որ առողջ լինենք, կարևորը որ լավ լինենք։ Հա։ Հիմա մեծ նվեր կլինի, փոքր կլինի, կարևորը ուշադրությունն է։ Հա, բաց էլի տարի առնում ենք, հա, բայց ոնց որ Դե, երբ ինչ ուզում են, առնում են այդ երեխեքը։ Սպասում ենք, որ բան Որ գալիս են, ասում են, «Այս շորը տեսել ենք, ուզում ենք առնենք»։ Հիմա ինչ պետք է տելեֆոն ասենք, չէ՞։ Ինչ ուզում են։ Ասում եմ, երեխեք խանութ են գնալու, ուզում ենք պատրաստվենք, գնանք խանութ։ Ի՞նչ ա պետք։ Սոնան ու Վիկան այսօր նայում են դեմքս, ասում են, «Եթե պապա ուզում ես բան առնես, հարց չկա, մեզ բան պետք չի»։ Նորմալ ա կյանքը դի։ Հենց որ երեխեք ջան, նվերներ կլինի, բայց ամսի 30։ Տունի հետ կապված հարցերը։ Հարցեր տվեք, թե Քրիստինե ջան, կանաչը սարքում եք Սևանում ա, թե ծառերի վրա ա Սևանում։ Ինչքան ես գիտեմ ճիշտը, կանաչը ծառերի վրա տեսել ենք սկզբից կանաչ, ոնց որ բիբարն ա, էլի։ Սևանում ա, ու մենք հավաքում ենք, որտեղ կանաչ ժամանակ իրան ոչ մեկ չի հավաքում։ Դե, էդի մենք տենց չենք տես, մեր տարածքը շրջանում մինչև սև չի լինում, չեն հավաքում։ Բայց կարող ա կանան զեյթունը չգիտենք, հիմա կարող ա կանան զեյթուն հատուկ կա։ Կանաչը տենց կա, չգիտենք, դրա համար է գրեց երեխեք ջան, ես չգիտեմ ինչ ա։ Մեր մոտ մենք տեսել ենք այտենց, մենք հավաքել ենք այտենց ու չգիտեմ կանաչը ոնց են ստանում։ Դե կանաչը ոնց են ստանում, որն ա իմ կարծիքով, ես տենց եմ մտածում, չենք հարցրել, կհարցնենք, հետո կիմանանք։ Պրոստը մտներովս չի անցել, որ հարցնենք։ Ինձ թվում ա, որ կանանչ ժամանակ են հավաքել, կանանչ ժամանակ են պատրաստում։ Ես էլ այդ եմ ասում։ Դե էդ ա էլի ամբողջ ասելիքը։ Հա։ Դե չէ, հիմա հետո կճշտենք։ Բայց ինձ թվում ա տենց ա, որտեվ հատուկ կանաչ գույնի ծառ չկա, որ ինքը կանաչ էլի, ինձ թվում ա։ Վերջը։ Էդ էլ ա տենց։ Նենց որ ջուրը անընդհատ փոխելով մենք մի տարի սարքել ենք։ Ինչով, սոյա էր, հա, որ պիտի խառնեինք հետը։ Կիր։ Կիր։ կիրով խառնել եմ, սարքել եմ, սպիտակում էր արդեն, գույնը շուշուտ դուրս էր գալի, ու տենց ջուրը անընդհատ փոխելով, կիրով մենք ստացել ենք։ Այս անգամ մեզի խորհուրդ տվեցին, որ պետք չի կիր լցնել, առանց կիրով էլ կլինի։ Դե հիմա մենք էլ տես կփորձենք։ Ու ասեց 7-րդ օրը, թո Սերոժը Միգելն ասեց, Դե հիմա 7-ա, 8-ա, 9-ա հիմա։ Եթե դառնություն կլինի մեջը, հələ որ, այդ ժամանակ նոր մի սուտ կիր կավելացնեք, եթե չէ, վсё, ուրեմն արդեն պատրաստելու ժամանակն է, ձեթա, սխտորա, նա մանդարին։ Մատ լիմոնով չայցես ֆրտ կանես, տենանք լավ եմ սարքել։ Լուրջ։ Բանը, ասեց, տենց, եթե եղած Մոտիկ ասնեմ բաժակը։ Չէ, կսարքենք, եթե չէ, մի քանի օր է կմնա ջրի մեջ։ Հա, մեկ էլ ժողովուրդ ջան, ազնիվ խոսքը, չգիտեմ ով ա գրել։ Հիմա բոլորիդ ուշադրությունն ա դրա վրա, թե չէ, ես հումոր եմ անում, ես իմ կնոջը չեմ ծաղրում։ Ես իմ կնոջը շատ-շատ եմ սիրում։ Պրոստը հումոր եմ անում, որ բոլորովս ծիծաղենք, թե չէ հիմա կարամ սուսիկ պուսիկ լուր լսեմ, ոչ էլ խոսամ, ոչ էլ մասնակցեմ։ Հա։ Ով գրեց ընկեր։ Արմինեի ծնունդը որ շնորհավորել եմ, գրել ա մերսի։ Ուրեմն Զարթունը, լավ, հեսա կանջատենք, կզանգենք։ Դվայորնի հորաքրոջս աղջիկն է։ Առանց այդ կատակի չի լինում, երեխեք ջան։ Ուրեմն ծնունդը շնորհավոր, Արմին ջան։ Ծնունդը շնորհավոր, Արմին ջան։ Քեզ լիքը լիքը առողջություն։ Ում ծնունդը նաև որ այսօր ա, այսինքն արդեն վաղը։ Դե հիմա, ում որ ծնունդն մոտակա ժամանակներում, թող բոլորի ծնունդները շնորհավոր լինի։ Ասում ես ինչ աշիկ աղջիկ ջան, դեմը դրած նստել ես Գերմանիայից ա եկել։ Դրա համար էլ այդքան ուշացա։ Դրա համար այդքան ուշացա։ Հələ բացի խանչալով, ուրիշ դանակ չեմ բերի։ Կարաս։ Հա։ Էդի բաղնիկի են տնբուշկի ռուշկեքն ա։ Ռուշկեքն ա, հա։ Ուրիշ բան չէր գալու Amazon-ից։ Չէ, կյանք, ես որ ես եմ բան չեմ ուզում։ Կավա չես հիշում։ Չէ, ասում դե երեկ այլ ինչքան ուզեցինք, չէ։ Նա որ Գերմանիայից ա եկել, էդի արդեն եկա լուրջ ա։ Ավելի լավ էլի։ Հա, լավ ա կրնի։ Ինձ էլ ուպակովկային արեցեք, նա եկել է մի հատ նեմեցները։ Այ ընկեր ջան, բացի տենանք մեջինը ինչ է։ Քանի՞։ Հա, հնարավոր է։ Զապաս ա եկել։ Հələ դու մեկը տեսնեմ, ընկեր, աչքից կա, դի չլինի, հələ դուր։ Մի հատը։ Էսի ահա որ մեծ ա, կյանք։ Այ քորը, սիցերի դարակի բոյք բոյք էթա։ Բայց կաղա սիրուն են, իսե։ Մի քիչ հաստ ա, կասկածում եմ, բայց կփորձենք։ Ու 5 հատիկ մեջը։ Հա, ոնց որ ես հիշում եմ, տես մի բան կար։ Մեզ երկու հատն ա պետք։ Երեք հատում ա պետք ուղարկենք։ Երեք հատը հետ ուղարկենք, ասեմ մեջը պակաս ա եկել։ Գրած էր մեջը 5 հատ, դուք երեք հատ եք ուղարկել։ Հումոր ես անում։ Բայց կարևորը գույնը մեր ուզած գույն, նայ։ Հա, շուրպն էլ հետ ա, նորմալ ա։ Մեր ուզած գույնը նայ եկել։ Լավ, դե փորձենք։ Всё, երեխեք ջան, ու նայեք ինչ ուպակովկա են արել, ինչեր են դրել մեջը, որ երկաթները չծռվեն։ Երկաթ չի ինքը, բայց ոնց որ։ Հա, ինչ ա, կան։ Հա, լավ, ալյումին է։ Всё։ Գնաց տեսնենք կլմա թե չէ։ Այսօր առավոտը ընտանիքս համախմբվել էր խոհանոցում, երեխեք ջան։ Չծիծաղեք վրես։ Ես չէի կարա, որտեվ լավ չէի, ես նոր մի քիչ առաջ էլի տաքություն ունեի։ Հենց որ էս երկու օրա, չէ, երեք օրա Ես էլ տրուբուշկ եմ չայով։ Ընտանիքս ա ինձ տիրություն անում։ Սերոժը չայերով, Սոնաս հացերով, հենց որ հենց ելնեմ ոտի, երեխեք ջան, պետք է գնանք խանութներով իսկապես, որտեվ գիտեք, պապայիս Տոներ են գա մեջտեղը։ Պապայիս ծնունդն ա, պետք է պապայիս էլ նվեր առնենք, ոնց որ հանգիստ եղեք, խանութներ գնալու ենք, դուք էլ մեր հետ գալու եք անցած տարվա նման։ Անցած տարի հիշում ես, սաղ, հետներս եկաք, հարսս պրծավ։ Դուք մեր հետ Անցած տարի ավելի պարապ էինք, քան թե հիմա։ Հա, բա, իսկականից։ Բայց չգիտեմ խի։ Չեմ էլ վռազում ես դրա համար։ Պետք է բերենք, լցնենք, օրինակ անցած տարի բերինք, լցրինք ստե տոնածառի տակ, այդպես մի քիչ, ախ, շատ բաներ։ Այս տարի արդեն բան կանենք։ Վերջի օրը։ Ես տատանվում եմ իմ նվերների վրա, չգիտեմ։ Դու կյանքս, դու ճոխ ես բռնցնում, չէ՞ տատանվում ես։ Այո, ասեմ, սաղ միանգամից հիմա առնեմ։ Դե հետո կամաց-կամաց։ Չէ, կյանք, թողնա հետո կամաց-կամաց, հա, որ ամեն Դե մի բանը, հա, այն մի Ամեն անգամ մի բան առնենք, ուրախանանք, էլի, որ բիրիկ առնենք, ուրախանանք, լավ չի լինի, կյանք մի օր։ Դու էլ նոր օր չես, որ հավատաս, որ թագավորը քեզ նվեր ա բերելու, մեր պապին նվեր ա բերելու, լավ ես կյանքս։ Վիզ ա դրել։ Մեր պապիները, մեր երեխեքն են, մեր ինք, всё։ Չէ, նոր տարի ա, նվեր ա, ոնց որ նենց։ Ծնունդից այդքան չեմ ուրախանում, որ նվերներ են տալի։ Բայց որ նոր տարվան նայում, նոր տարվա նվերները ուրիշ ա լինում դրա Այս համար։ ոնց եմ ուրախանում։ Ոնց որ շատ մի ուրախացի, ընկեր ջան, կարող եմ առանց նվերի մնամ։ Ես էլ, դու էլ, ընկեր ջան։ Մեծ աշխարհ, փոքր մարդիկ, ամեն ինչ էլ հնարավոր է։ Խոսքի օրինակ, այդ նվերը մեր փողը կծախսենք, գտենք Հայաստան, օրինակ։ Էլի ասեց, հա, ես տղան գոհանա, մանվել Հայաստան է դա։ Ախպեր, Հայաստանից բաց ուրիշ երկիր կա։ Ուրիշ երկիր, ինչ ես երկիր ես ուզում։ Հայաստանն նենց են զարդար այդ ծաղիկ։ Հասկացաք, մենք մինչև եկանք Հայաստան, Հայաստան զարդարանքը կհավաքեն։ Այդքան շուտ են հավաքում։ 13-ից հետո դե հավաքում են, էլի, 14-ին արդեն հավաքում են։ Դե մենք նենց կանենք, որ 13-ին, 12-ին ընդերում ենք։ Մթոմ։ Մթոմ, էլի։ Կարճ ասած, լավ։ Դա ջրի կացան։ Այո։ Մետ էլ է տենց։ Հա, դուրդ եկավ լիմոնով չայդ։ Հա։ Դե всё, ուրիշ բան ունես ասելու, ընկեր ջան։ Նորից ու նորից Ռուշկեքդ եկավ, հասավ տեղ։ Նենց որ Նորից ու նորից շնորհակալություն, երեխեք ջան, գրանցվողներից, մեկնաբանություն, այս մեկնաբանություն գրողներն արդեն շատացել են, լիքը մեկնաբանություններ եք գրում, հարցերից պատասխանում եք, շատ շնորհակալ եմ, որ ես հարցնում եմ երեխեք, էս ինչ ա նշանակում հայերեն, դուք վրաս պատասխանում եք, շատ շնորհակալություն դրա համար, շնորհակալություն բութ դնելու համար, մի խոսքով, շնորհակալություն ամեն ինչի համար։ Սիրում ենք ձեզ բոլորիդ, ու ինչ որ նկարում ենք, ինչ որ անում ենք, երեխեք ջան, անում ենք ձեզ համար։ Մեր համար չենք անում։ Մեր համար էլ ենք անում, բայց ասենք որ մարդիկ մեզ գնահատում են, ասում են, «Վա, ինչ լավ վլոգ եք նկարում», բան, արդեն ինքս ինքան դու շահագրգռվում ես ու ավելի լավ, ավելի սիրուն, ավելի հավեսով կոնտենտներ ես։ Ավելի հավեսով է, ավելի ճիշտ էր, ընկեր ջան, Հա, ավելի հավեսով հենց ես որ անում, բայց դե բոլոր դեպքերում շնորհակալություն շատ-շատ, մենք երեխեք ջան։ ներկայացնում ենք մեր կյանքը ու տենց էլի։ Ոնց կանք, տենց նկարում ենք։ Հաստատ ուրիշ բան չենք մոնտաժ անում, հանում, թողում ենք մենակ, ասենք, չէ։ Չէ, մենակ կռիվ անելուց չենք նկարում, ուրիշ որ Էդ էլ կարանք նկարենք։ Էդ մի օր պիտի նկարեմ, զատա մի երկու հոգի գրել են Քրիստինե ջան, նենց եմ ուզում ձեր կռիվը տենամ։ Բա, մամա ջան։ Թող ու փախի։ Տունը մենք պոլիպեդ ենք ջարդում իրար գլխի։ Տունը ավիրում ենք, տանը ցարկում ենք։ Այդպես է, մարդիկ կհավատա։ Եթե պետք է հավատան, թող հավատան, ինչ ասեմ։ Կմիացնեմ կամերան, այդքան էլ ճիշտ, հարսս ընդ է կանչում ա։ Ու Սերոժի հետ որ բանալի, ցիխարի կնկարենք։ Սոնուլ! Դե լավ, երեխեք։ Աշկի սա ականջակալներով ա, չի լսում։ Մնաք բարով, երեխեք։ Իրա շորերն ա դրած։ Մնաք բարով, մնաք խաղաղությամբ։ Այո, հումոր ենք անում, լրիվ հումոր ա, ժողովուրդ ջան։ Ձեր գալիք նոր տարին թող շնորհավոր լինի, առողջ լինեք, ամենակարևորը, որ նոր տարին դիմավորեք առողջ ու երջանիկ, ասել եմ ու էլի կասեմ։ Նենց որ Ամենալավն ու բարին սիրում ենք ձեզ բոլորիս։ բոլորիդ, ուղարկում ենք լիքը, լիքը պաչիկներ։ Adios։ Stay tuned բոլորիդ։